Ուսանարմենիա Թիվի եթերում այսօր գզրուց ենք Հայաստանի չարտոպեդացիան ու ուսումնասիրող հիմնադրամի փոխտնօրեն Ժաֆի Քորթոշյանի այդ ողջույն պարոն Քորթոշյան։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն ձեզ։ Շնորհակալ եմ։ Պարոն Քորթոշյան, վերջերս դուք տեսավ հայ արվեստի նմուշներ Սիրիայում ապկերազարդ գրքույկ կատալոգը, որ ներ նպատակը ստեղծման եւ ինչ աշխատանքներ եք տարել դրա վրա։ Ա, հիմնական նպատակը մեկն էր՝ ճանաչելի դարձնել Սիրիայում գտնվող հայ հարավեստի որոշ նմուշներ։ Գրքույկում ներկայացված է հիմնականում եգեգեցական իրեր, սրբապատկերներ եւ եգեգեցական իրեր, որոնք ստեղծվել են 17-րդ դարի դարից մինչեւ 20-րդ դարի միջև։ Այստեղ կատալոգի իմաստը այն էր, որ ավելի ներկայանալի եւ ավելի գունազարդ ցույց տարած նմուշները նմուշները հիմնականում ոչ թե ռազմը, ոչ թե 2011 թիվը գտնվում էին Սիրիայի տարբեր եգեգեցիներում եւ Հալեպի եգեգեցիներում եւ այլ քաղաքների Լաթաքիա, Դամասկոս, Գյուղերում, Քեսա, Պիախուբի տարբեր վայրերում եւ 2011-ի ռազմից բաժ իրազբի ընթացքում նրանց մեծ մասը տեղապոխվել էին ապելի աբահով վայրեր, բայց դերևս Սիրիայում վիճակը այդքան էլ кайուն չէ եւ վերջիններս նաեւ մտանքված են։ Աշխատանքները լուսանկարման աշխատանքները կատարել եմ 2006 թվին հիմնականում եւ նաեւ 6-7 այժմանակաշրջանում Հալեպում գտնվող Իրերը հիմնականում արձանագրությունները ընթորնակվել են եւ հրադարակվել են Իմայլ քրքում, Հալեբի արձանագրությունները քրքում։ Այստեղ բարձապես ավելի հառամաճելի է եւ լուսանկարների կողքին դրված է միայն Իրի թվական ստեղծման թվանը եւ ստեղծման վայրը։ Բդ Պետք է նշել նաեւ որ ոչ թե Միա Սիրիայում են ստեղծել այս իրերը նաև նրանց մի մասը ստեղծվել են արեմդյան Հայաստանում, արեմդյան Հայաստանի տարբեր գավառներում, եւ 15 թ. վ. Հասպահանջյան ժամանակ նրանք βέρվել են վերապրazների հետ, կախտականների հետ, βέρվել են Սիրիա եւ հանձնվել դեղի համանքին, դեղի եկեղեցուն։ ሳይ շատ հետ կրկիր է որը որոշ իրեր կամ նույնիսկ MBC բանկերից օրինակ մի հատի հիշեմ այն աչքա այն բերեխայի սուբտոմա բանկից հազրո գ аваռից տիարբեկերի հազրո գ аваռից որը ասենք ին քաղաքանության մեջ այս բանկը մի անգամ հանդիպում կամ իրեր որ երբեք օրինակ այդ եգեգեցին ըն գյուղում եգեգեցին չի հիշatakվել։ Իսկ մինչ օրս պահպանված է այդ եկեղեցին եկ ինֆորմացիա ունեք այդ մասին։ ը մենք անցամ չենք աիցելել այդ տարածներում եւ որևէ մեկը որևէ մեկի մոտ հին աիցելուներից լինի ես այդ ինֆորմացիան չեմ տեսել կամ տեյակչ Ես կարծում եմ որևէ մեկը 15 թվից հետո չի աիցելը։ Պարոն Քորտոշյան, ձեր այս կատալոգ գրքիկում կա 77 նմուշ։ Արդյոք տիպը պատահականություն է թե դուք եք ուզել որ հենց այդ տիպը լինի։ Չէ, տիպը պատահական չունա ճիշտ ասած։ Դեր դերը վաս ավելի քիչ է։ 75 էր, հետո վերջում մի եջը լավ ելացրին, դարձավ 77, որովհետև տեքստերն էլ կար, տեքստերն էլ էջերը քանակը պետք է որոշ Thief կան, այ դրա համար եղավ վերջում ավելացրին նաև մի քանի էջ եւ Աստուածին եկեղեցու այդ հանգարանի վերածվածած վազին եկեղեցու նկարները, գիրքը հայերեն, անգլերեն էր, օգեցանք նաև լինի համարոտ, արաբերեն եւ նաեւ ռուսերեն։ Հա վերջում ավերացվեց, դրա համար էջերի կրկի էջերը փոխվեց եւ դրա համար թիվն էլ 77-ը ստացվեց։ Պադա կամ ջամփա։ Ա ու պարոն Քորտոշյան, երբ գնում եք, նկարում եք ն, նկարներ, նաեւ խաչերը Արդյոք այդ տեղի հոգևոր հովիվը կամ մարտիկ ովքեր պահպանում են դա, ձեզ դրա մասին պատմում են, քանի որ այստեղ շատ համառոտ է նկարագրել որտեղին, որտեղից է եւ ինչ է։ Արդյոք այդ մասին ավելի մանրամասն ունեք եւ այդ պատմություններն ինչպես եք ողում դուք։ Իրականությամբ մեջ եկեղեցական իրերի որտեղից գալու մասին որևէ պահպանված տեղեկություն չկա։ Հիմնական այə գերեցական իրերը հալեպում պահվում էին, հին եգերեցական իրերը պահվում էին թանգարինի վերածված սուրբ ասվածածին եկեղեցում, եւ այնտեղ ոչ մի ոչ դո, մի տոմարում չկա դե որտեղից է այդ ովանը վիրել կամ նվիրա տվում, որովհետեւ ինքը սկզբում եղել է եկեղեցու որանի վրա, սեղանի զարթա եղել, սեղանի խաչ ա եղել եւ նվիրվել է կարող է 100 տարի առաջ, 150 տարի առաջ եւ հետո Անսելը Թังգարանին, այսինքն Թังգարանային գործ, որը ես այդպեսին չի տարվել, որ Նվիրադուի ստանալու ժամանակ արձանագրվի նրա տվյալները։ Դրա համար հիմնականում այդպիսի պատմություններ չկան, իսկ համարոտի այ արձանագրությունները եւ նրանց մասին տեղեկություններ եկեղեցու գտնվելու վայրը, այո, այստեղ համարոտ է, բայց ինչպես ասացի, Հալեբի գրքում ամփոփճովին եւ իրի մասին եւ իր արձանագրություն ակտի արձանագրությունը եւ եթե նախապես մեկը հaratarakel այդ արձանագրությունը եւ իրի պատկանող եկեղեցուն եթե եկեղեցին արևմտյան Հայաստանից է եւ այլ տեղիքություններ կան նրանց մասին այդ հարցվածում ներառված է եւ այդ գիրքը նաեւ կայքեջerum կա, այսինքն մեր կայքեջում բա, բաց դրված է եւ նույնիսկ մենք armine architect-random-ով մի կայք ունենք, որտեղ հուշարձանները հուշարձանները ստեղծվում եւ այդ հուշարձանների վերաբերյալ տեղեկությունը հենց դրվում է այդ հուշարձանների մեջ, այսինքն մենք այս բոլոր իրերի մասին ունենք առանձին ստեղծված a qet, այսպես ասեմ, որը մի հբումով կարելի աբացել, է ի բացել եւ տեսնել այդ հուշարձանի մասին բոլոր տեղեկությունները։ Այս դեպքում ի 入り մասին Պարոն Գրկույքը նվիրել է Կարծախյան երկրորդ պատերազմում նահատակված Սիրիահայ քաջորդիներին՝ Արուտ Մանոյանին, Հակոբ Աստարճյանին եւ Մոսիկ Սեկլեմյանի անմար հիշատակին։ Ին արդյոք ապագայում ունեք նոր նախագծեր Գրկույքը հրատարակելու հետ կապված եւ ինչ տիպի պետքային լինի։ Ծրագրեր շատ ունենք Երականում չա մեջ։ Եթե խոսքը գնում է Սիրիայի հետ կապված բազмаտիվն ընտերուն ենք հավաքած եւ եթե ժամանակը դույլ դա եւ մենք մեր աշխատանքները կարողանանք շարունակել շատ ծրագրական նույն այս օրինակ արվեստի նմուշները մենք 77 նմուշ ենք դրել այստեղ բայց ինքը հայուրավուր է մենք կարող ենք եթե արվեստաբանները կամ հետակերպությունը կամ հանրությունը հետակերպություն ցույց տա մենք նաև կարող ենք շարունակել, հրատարակել։ Չհաշված նաև մեր ծրագրի մեջ ունենք նաև Սիրիայի, մենք Հալեպն ենք հրատարակել եւ Քեսապի շրջան հուսարձաններն ենք հրատարակել, բայց մենք դաշտային աշխատանքներ ենք կատարել մնացած Սիրիայի բոլոր քաղաքակավակներում եւ գյուղերում։ Հնարավորություն ունենք նաև հրատարակելու այլ քաղաքների մասին մեր դաշտային ուսումնասիրությունները լինի դրան եկեղեցական իրեր, եկեղեցիներ, չափակրություններ են կատարել Սիրիայում եկեղեցիներում, արձանագրություններն են հավաքել, գերեզմանակարել են բազմաթիվ նկարել, որոնք ը ծնունթով արեմ ընդ այստանից են եւ վերապրել են այտո մահացել են Սիրիայում եւ իրենց տաբանակարերի վրա դրանցել են աձանագրել են հենց իրենց տեղանունները որտեղ որտեղեն որտեղից են եղել կամ որտեղ են ծնվել այսինքն Սիրիայի հետ կապված բազմաթիվ աշխատանքներ կարող ենք բազմաժամանակը ժամանակն է որ մեզ մի քիչ նեղում է շատ լավ շնորհակալ ենք ես հարցազրույցի համար շնորհակալություն ձեզ Իսկ եթե իշեցնեմ որ վեստորն Armenia TV-ի եթերում զրուցում էինք հայաստանի ճարտարապետությունն ուսմնասիրող հիմնադրامي փող տոնորեն Գրաֆիկ Օրտաշյանի դե կանդի բենք